Ինչպես գիտենք, մեր տարածաշրջանը համարվում է գյուղատնտեսական շրջան, եւ այստեղ բնակիչներն ամուր կապով են կապված հողին։ Այս տարի անցյալ տարվա համեմատ քիչ են նկատվում կարտոֆիլի ցանքատարածությունները, եւ գումարած այս ամենին օրերս գրանցած սառնամանիքները եւս կարողացան բացասաբար ազդել այս ամենի վրա։ Ինչ կարծիք ունեն այս ամենի արդյունքի մասին բնակիչները։ Իմացի, եթե իսի վերջի անձրևները չկար, գյուղում արդեն որ ցանքատարածություն գլուն, մեկ քարտոլ ցանողնուն, թե ջրեն մարդիկը բանան բուսուսը, դե չեն աչե գյուղատնտեսություն լավ է։ Անցյալ տարի ճիշտ է սկզբեն արդը իքան քարտոլները գորուցին ժողովուրդը 30, 40 կապեկի, շատները ուղտուն, ադիգա Վրաստանում կազմակերպության գործն գոնե գյուղացուն չաշխանցնի։ Աստարի, դե վերջում լավ եղավ, գոնե մի ռուբլու, ռուբլու 20 քարտոլը վաճառեցին մի ժողովուրդը ադանքը։ Շատ են ցանել։ Կա, ցանող կա, շատ են ցանել, ցանող կա, քիչ են ցանել։ Տոր ասենք 5-6 հեկտարով ցանող կա։ Ասենք ես միայն մարդ եմ ունեցածս թորս Երևան կսորվի, ես դրա մեծ հող ունեմ 3-4 հատ քարտոլ ցանեմ, ինձ ու իրեն ցերիկ կեն աղջիկ։